Varier e kush në ravorier ku azar tas në inë. Dhe inç, inç besi shumek, menk havatari menk mer khostumane, vore të vele ink në akhort tari. Եվ այսօր կրկին հանդիպում ենք երկրի թիվ 1 թոք շոուի տաղավարում։ Կրկին լեպլեցում բաժակներով, լավ տրամադրությամբ և իհարկե երկերով ու պարերով։ Սկսում ենք! Thank you.
Ողջույն հայ ընտանիք, թող 2019-ը ձեզ բերի համերաշխություն, բարություն և սեր, նայեք ձեր շուրջը, ներեք, եթե կա կարիքը, սիրեք, եթե չեք ասես, սիրում եք, և թող նման փոքրիկ ձմեղ պապիկները այս տարի լցնեն ձեր տունը միայն ուրախությամբ.
29 թիվը։ Ես շատ ուրախ կլինեի, եթե դուք սկսեիք, գիտեք որ բարերից, շնորհավորելով ձեզ և հասկանալով, որ այն ինչը, որ դուք չեք հասցրել անել 18 թվականին, դուք շատ հանգիստ կարող եք անել 19 թվականին, ուղղակի շատ ձեզ գովալով այն բոլոր բաների համար, որը ձեր մոտ լավ էր ստացվել 18 թվականին։ Մտար իմ կյանքում այդ պահին կեզ հետ Բերեցիր ինձ սեր, որ մնամ կեզ հետ Դու մտար իմ սիրտ ու ապրեցիր ինձ հետ Ու խոստացար մնալ հավետ Ինձ սիրելու, սիրելու համար կեզ հետ Ապրելու, ապրելու համար Ես կլինեմ, կլինեմ կեզ շնորհակալ Սիրտն է իմ ազատ Քո սիրո համար դու իմ ամենահարազատ Քո ներկայքս ու դա հաստատ Սիրտն է իմ ազատ Քո սիրո համար դու իմ ամենահարազատ Քո ներկայքս ու դա հաստատ Ապրելու, ապրելու համար Ես կլինեմ, կլինեմ կեր շնորհակալ Սիրտն է իմ ազատ Քո սիրո համար Դու իմ ամենահարազատ Քո ներկայքս ու դա հաստատ Սիրտն է իմ ազատ Քո սիրո համար Դու իմ ամենահարազատ Քո ներկայքս ու դա հաստատ Eres mi chico tú
շոուն շարունակում է իր տոնական երեկոն, իսկ մեր տրամադրությունը էլ ավելի բարձր կպահեն սիրված երգիչ երգչուհիները, բայց դա դադարից հետո։ Դերցում ձմերը իսկ իսաբաց լուսամուտների տաղավարում լավ տրամադրություն։ Եկեք վերցնենք շամպայնով լի գավաթները, շնորավոր ենք իրար, միմյանց լավ տարի մաղթենք ու վստահ լինենք, որ ամեն ինչ այս տարի իրականանալու է։ Շնորավոր 2019-ը, շնորավոր! Քեզ սիրում եմ ու սպասում եմ, բայց իմ սիրո դիմաց խնդրում եմ վերադարձ։ Սերը քո անմահ, ես պահել եմ իմ հոգում անմահ։ Դե արի արի, քեզ սիրում եմ հետարի ինձ մոտ արի։ Դե արի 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 հոգիս, դե արի սեն իմ արդեն կողքի, դե արի դու մոտ արի դու Yetari es que es cartelle de ari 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 conquiste te ari se di marten cogite te ari tu motari tu yetari es que es cartelle Չեմ ուզում ու չեմ կարող էլ ես, չեմ թողի էլ քեզ, արի իմ սերարի։ Դու կգաս գիտեմ, կարոտել եմ քեզ հաստատ գիտեմ։ Դե արի արի, քեզ խնդրում եմ իզների դու ետարի։ Դե արի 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 հոգիս, դե արի սեն իմ արդեն կողքի, դե արի դու մոտ արի դու ետարի ես քեզ կարոտել եմ։ Ari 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 conquiste te ari se mi morte in cogite te ari tu modari tu e dari es che scalo delle Te ari se ni marten cogite te ari tu motari tu e dari es che scarotelle te ari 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 conquiste te ari se ni marten cogite te ari tu motari tu e dari es che scarotelle ari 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 conquiste te ari se ni marten cogite te ari tu motari tu e dari es che scarotelle
2019 թվականը։ Մենք սիրով ընդունում ենք քեզ եւ պատրաստ ենք այն տանել միջև վերջ երջանկությամբ, առողջությամբ, անփորձանքությամբ եւ նոր-նոր սպասելիքներով։ Մենք սիրում ենք, մենք հավատում ենք, մենք սպասում ենք 2019 թիվ։ Thank you.
Աշխարում գրեթե բոլոր մանուկները սպասում են նոր տարվա գալստին եւ ձմեր պապին։ Եթե պապիկը դեռ ձեզ հյուր չի եկել, տխրելու առիթ չկա, որովհետեւ պապիկի գործերը այս տարի մի քիչ շատ էին։ Նա անպայման գալու է ձեր տուն եւ իհարկե ձեր սիրելի նվերով։ Վստահ եմ, որ կան ընտանիքներ, որտեղ տոնական տրամադրությունը համեմված է կարոտով եւ արցունքով։ Շատերն արդեն ճանապարել են իրենց որդիներին բանակ, մյուսներն էլ գուցե օրեր անց են անելու դա։ Տխրելու առիթ չկա առավել եւս լացելու, որովհետեւ նրանք պաշտպանում են մեր երկրի սահմանը։ Առողջություն, հաջողություն եւ բարի վերադարձ մեր զինվորներին։ Սիրելի հայրենակիցներ, անցած 2018 թվականը բեկումնային էր բոլորիս համար։ Մենք միահամուր ջանքերով կարողացանք աշխարհին ապացուցել, որ միահամուր եւ միասնական ժողովուրդ ենք։ Այժմ արչեվում 2019-ն է, որտեղ պետք է ավելի միակամ լինենք եւ կարողանանք հաղթանակները տոնել բոլորս ազգովի։ Խաղաղություն բոլորիս, խաղաղություն մեր սահմանի եւ մեր զինվորներին, հաջողություն բոլորիս։
Մոտ անգամ շատ պատահական հանդիպում եմ ես քեզ Դու մեկ հայտնվում եք անհետանում ինձ ասա թե ով ես Քեզ սիրահարվել քեզ զանով տարվել սիրտը իմ արդեն Քանի օր է ես չեմ հասկանում ինչ է կատարվում Այս ամենը շատ անսովոր է Այս սիրունը ով ա Ախ ինչքան համով ա Չի խոսում հետս մի բառ Նա ինձից խառով ա Այս սիրունը ով Իմ հոգին ասես դու ես իմ մտքերում Քեզ խնդրում եմ ես ու փնտրում եմ ես միայն մեկ հանդիպում Քեզ պիտի տեսնեմ ու պիտի ասեմ սիրտը իմ արդեն Քանի օր է քեզ է երազում քեզ անով զարգում Այս ամենը շատ տասովոր է Ես սիրունը ով ա Ախ ինչքան համով ա Չի խոսում հետս մի բառ Նա ինձից խառով ա Սիրահարվել եմ նրան, նա հենց իմ սրտով ա
քեզ հավաքվել են այսօր քո ընկերները բոլոր հին ու նոր ու քեզ մաղթում են անվերջ երջանկություն ու մեծեր հնչում են օր երգեր ասում սիրո խոսքեր քեզ երազի պես չէ որ տարին մեկ օր խոսնե այս շատ կարևոր շնորհավոր Չէ որ բոլորն են ասում այս օրը քոնն է ու քո կյանքում էլ հիմա ամեն ինչ նոր է այս օրը քոնն է հավատա Տոնը Չէ որ բոլորն են ասում այս օր քո տոնն է այս վառ լույսերն ու հույսերը միայն քոնն են թողոց աշխարհն է իմանա Վարկյան ամեն ժամ Օրը դառնում է ուրախ Շատ ուրախ ու այս մասին հիշելիս Լուրը շատա սիրելիս Հնչում են օր երգեր Ասում սիրո խոսքեր քեզ Երազի պես Թող կյանքում ամեն օր Լինի ինչպես այսօր պարզ Լուսավոր Տոնը Չէ որ բոլորն են ասում այս օրը քոնն է ու քո կյանքում էլ հիմա ամեն ինչ նոր է այս օրը քոնն է հավատա Տոնը Չէ որ բոլորն են ասում այս օր քո տոնն է այս վառ լույսերն ու հույսերը միայն քոնն են թող ողջ աշխարհն է իմանա
Այսօրվա մեր տոնական երեկոն ևս մոտեցավ իր ավարտին։ Հիշեք, որ պետք է սիրել միմյանց, հոգատար լինել միմյանց հանդեպ և անպայման միայն լավը կամենալ։ Կիսաբաց լուսամուտներն էլ խոսք է տալիս 2019-ին նույնը անելու է ձեզ համար։ Շնորհավոր նոր տարի։